Այսօրվա իշխանությունները ոչ թե ազգային շահով են առաջնորդվում, այլ իշխանությունը պահելու միայն։ Իրանց համար կարևոր չի, իրանք հայտարարել են եւ քաղաքական, ուրեմն այս նպատակին պետքա հասնեն, թեկուզ եւ ժողովրդի կողմից իրանց գրպանից վճարվելիք միջոցներով։ Բայց ուրիշ բանի վրա եմ ուշադրություն ուզում դարձնել։ Եթե խոսում ենք, արդեն փոխվեց ռետորաբանությունը, արդեն ազգայնացման մասին մենք մոռացել ենք, խոսում ենք նոր ներդրողներ գտնելու մասին։ Եթե մի ակտիվի նկատմամբ կա միջազգային արբիտրաժում քննվող գործ, եթե կա իշխանության կողմից, քաղաքական ուժի կողմից, այսպես տեսեք, գործընթաց, երբ որ մի օրում կարելի է օրենք ընդունել եւ գույքը խլել սեփականատիրոջից։ Ինչ եք կարծում։ Բիզնեսը վախենում է այդպեսի։ Ցանկացած, այո, լուրջ բիզնեսմեն կուզենա այդ միջավայր մտնի։ Ընդհանուր առմամբ Հայաստանի ներդրումային կլիման, այդ միջավայրը այնքան աղտոտված, որ կարծում եմ ոչ մեկ էլ մոտիկ չի գա։ Հետևաբար միջազգային լուրջ խաղացողներ, որոնք որ իրոք կուզենան այս բնագավառում, էներգետիկայի բնագավառում ներդրում կատարեն եւ ձեռք բերեն, զերծ կմնան։ Եվ կմնան միայն այն ընկերությունները, ում հետաքրքիր է էներգետիկ Հայաստանի Հանրապետության էներգետիկ անվտանգության օղակների մեկի նկատմամբ վերահսկողություն սահմանել։